Հայաստան ուղարկված մարդասիրական օգնության ընդհանուր ծավալը, թեև նախորդ տարի 2020-2019-ի համեմատ էականորեն նվազել է, սակայն որոշ երկրներից ամեն դեպքում ավելի մեծ ծավալով օգնություն են ստացել։ 2020 թվականի հունվար-դեկտեմբերին Հայաստանը ներմուծվել 24,551,000 դոլարի մարդասիրական օգնություն, իսկ 2019 թվականի նույն ժամանակահատվածում 110,860,000 դոլարի մարդասիրական օգնություններ ներմուծվել։ Ֆրանսիայից ուղարկված մարդասիրական օգնության ծավալը ավելացել է 94.6%-ով, Չեխիայից մարդասիրական օգնության ծավալը աճել է շուրջ 2 անգամ, Չինաստանը նախորդ տարում Հայաստանը ուղարկել 3,363,000 դոլարի մարդասիրական օգնություն։ Թեև Միացյալ Նահանգներից ուղարկված մարդասիրական օգնության ծավալը 2020 թվականին նվազել է 40.8%-ով, սակայն Հայաստան ուղարկված մարդասիրական օգնության ծավալում ամենամեծ մասը բաժին է ընկել հենց Միացյալ Նահանգների 5,168,000 դոլար։ Հաջորդ ամենամեծ ծավալով օգնությունը եկել է Գերմանիայից, որին հաջորդում է Չինաստանը։ Ռուսաստանից ուղարկված մարդասիրական օգնության ծավալը 2020 թվականին կազմել է 100,000 դոլար։ Նշենք, որ 2020 թվականին մարդասիրական օգնության ծավալը նվազել է կորոնավիրուսային համավարակով պայմանավորված չվերթների դադարեցման բեռնափոխադրումների կրճատման պատճառով։ Տարեվերջին, սակայն, Արցախի դեմ Ադրբեջանի սանձազերծած 44-օրյա պատերազմի ընթացքում բազմաթիվ չվերթներով Հայաստան բերվեց մարդասիրական օգնություն։